Եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Առաջիկա 5 օրերին մեր երկիրը գտնվելու է արկտիկական ցուրտ օդային հոսանքների ազդեցության գոտում։ Գրեթե բոլոր մարզերում սպասվում է տարվա այս ժամանակահատվածի համար բավականին ցածր ջերմային ֆոն, օդի ջերմաշանը կլիմայական նորմայից ցածր կլինի 4-ից 6 աստիճանով։ Մարտի 13-ին Հայաստանը կշարունակի գտնվել ցիկլոնային դաշտի ազդեցության գոտում, այն հատկապես ակտիվություն կցուցաբերի վաղը ցերեկային ժամերին։ Արբանյակային լուսանկարի վրա դուք տեսնում եք այդ ցիկլոնի հետ կապված անպամացության գոտին, որ այս պահին մեզ արևմուտքում է եւ Հայաստանը կծածկի վաղը ցերեկային ժամերին։ Այսպիսով հատկապես ցերեկային ժամերին շրջաների զգալի մասում սպասվում են տեղումներ հիմնականում ձյան տեսքով, լեռնային առանձին շրջաններում սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ, բուք ցածր հորիզոնական տեսանելիություն։ Հյուսիսարևմուտքից արկտիկական օդը կշարունակի ներթափանցել մեր հանրապետության տարածք, ինչի արդյունքում կշարունակվի նաև օդի ջերմաշճանի անկումը։ Օդի ջերմաշճանը վաղը այսօրվա համեմատ կնվազի 3-ից 5 աստիճանով։ Շիրակում սպասվում է ձյուն, գիշերային ժամերին այստեղ 6-ից 11, ցերեկը 2-ից 6 աստիճան ցուրտ է։ Ձյուն կտեղա նաև Կոտայքի մարզում, լեռնային գոտիներում գիշերը 7-ից 10, ցերեկը 3-ից 5 աստիճան ցուրտ է։ Կոտայքի նախալեռնային հատվածներում գիշերը 1-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 1-ից 3 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքի մարզում սպասվում է ձյուն, առանձին հատվածներում բուք, գիշերը 6-ից 11, ցերեկը 1-ից 4 աստիճան ցուրտ է։ Լոռու մարզում նույնպես սպասվում են տեղումներ հիմնականում ձյան տեսքով, առանձին հատվածներում դրանք մարվի նաև մառախուղը, գիշերը 6-ից 10, ցերեկը 1-ից 4 աստիճան ցուրտ է։ Տավուշում սպասվում է թույլ ձյուն, գիշերը 1-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 2 աստիճան սրտից 2 աստիճան տաքություն է։ Արագածոտնի մարզում սպասվում են տեղումներ ձյան տեսքով, լեռնային գոտիներում գիշերը 9-ից 11, ցերեկը 2-ից 5 աստիճան ցուրտ է։ Արագածոտնի նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 2 աստիճան ցուրտ է, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն է։ Արարատյան դաշտում սպասվում է անպամացություն, առանձին հատվածներում նաև տեղումներ։ Արարատի մարզում գիշերը 1 աստիճան սրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 5-ից 7 աստիճան տաք է։ Արմավիլի մարզում գիշերային ժամերին պետք է սպասել 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 4-ից 6 աստիճան տաք է։ Ձյունը կանխատեսվում նաև Վայոց ձորում, լեռնային գոտիներում գիշերը 7-ից 10, ցերեկը 2-ից 4 աստիճան ցուրտ է։ Վայոց ձորի նախալեռնային հատվածներում գիշերը 1 աստիճան սրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 3-ից 6 աստիճան տաք է։ Սյունիքի հովտային գոտում տեղումներ են կանխատեսվում, գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 2-ից 5 աստիճան տաք է։ Սյունիքի նախալեռնային հատվածներում սպասվում է ձյուն և մառախուղ, գիշերը 3-ից 6, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ է։ Արցախում սպասվում են տեղումներ, գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 0-ից 4 աստիճան տաքություն է։ Մայրաքաղաքում սպասվում է փոփոխական անպամացություն, հատկապես ցերեկային ժամերին նաև տեղումներ, բարձրադիր գոտում ձյան տեսքով։ Գիշերը 1-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 5 աստիճան տաքություն է սպասվում։ Սրանք են եղանակային վերջին վերլուծությունները, կհանդիպենք։